Վճռաբեկ դատարանը քննության չի առել մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցչի բողոքը, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու վերաբերյալ։ Զոհերի իրավահաջորդները իրենց բողոքում պահանջում են Ռոբերտ Քոչարյանի համար խափանման միջոց ընտրել կալանքը։ Նրանք գտնում են, որ վերաքննիչ դատարանի որոշումը անձեռնմխելիության հիմքով նրան կալանքից ազատելու մասին իրավաչափ չէ։ Այս ամիս մի ԵԴ վճիռ է հրապարակել 2008 թվականի մարտի 1-ին իրավապահների գործողություններից տուժած Մուշեղ Սաղաթելյանի և Վարդգես Գասպարիի գործով, նշելով, թե Հայաստանը խախտել է քաղաքացիներին խոշտանգումներից զերծ պահելու, արդարացի դատաքննություն իրականացնելու, հավաքների ազատությունը ապահովելու իր միջազգային պարտավորությունները։ Այս պահին տաղավարում զրուցենք մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների շահերի պաշտպան Վահե Գրիգորյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր ստուդիա, պարոն Գրիգորյան։ Հիմա ես կխնդրեի գնահատել այս Վճռաբեկ դատարանի որոշումը։ Բարի երեկո։ Վճռաբեկ դատարանի որոշումը նախ մինչև որոշման անցնելը, որով առանց քննության է թողնում դուժողների իրավահաջորդների բողոքը, ես հակիրճ ներկայացնեմ բողոքի պատճառաբանական մասը, որպեսզի հեռուստադիտողներն իմանան ինչի մասին էր բողոքը և ինչպիսի բողոք առանց քննության թողնել։ Նախ և առաջ, առաջինը մենք ասում էինք այդ բողոքով, որ անձեռնմխելիությամբ պաշտպանությունը չի կարող կիրառվել սահմանադրական կարգի տապալման մեղադրանքի դեմ գործերի վերաբերյալ, որովհետև սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածը իր մեջ ներառում է նաև կայուն հարատերություն ունեցող սահմանադրության դրույթներով նախատեսված իշխանության իրականացման կարգ, օրինակ երկրորդ հոդվածը։ Դա անփոփոխ հոդված է և տեխնիկական այնպիսի նորմ, ինչպիսին պետության գլխի անձեռնմխելիության վերաբերյալ նորմը չի կարող կերակայել իր արժեքով, իր ազդեցությամբ այդ նորմի նկատմամբ, հետևաբար և առհասարակ դրա նկատմամբ դա կիրառելի չէ։ Երկրորդը, որ բացի այդ կայուն հարատևություն ունեցող հոդվածներից, մյուս այլ հոդվածները, օրինակ 2008 թվականի դրությամբ, օրինակ երրորդ հոդվածը մարդու արժանապատվության և հիմնարազատությունների և իրավունքների բարձրագույն արժեք լինելով վերաբերյալ հոդված, իրենով պաշտպանում է բարձրագույն արժեքներ, և երբ որ բախում կա տեխնիկական նորմի և նման հիմնարար դրույթի միջև, չի կարող տեխնիկական նորմը գերակայել և միջամտել այդ հիմնարար նորմի գործողության տիրույթին։ Երրորդը, մենք առհասարակ ասում ենք, որ պետության գլխի անձեռնմխելիության, ցանկացած անձի անձեռնմխելիության վերաբերյալ դրույթը կիրառելիս, միշտ պիտի դատարանները ցանկացած իրավակիրառ, ցանկացած իրավապահ, միշտ պիտի այդ նորմը ընկալի իր նպատակի և առարկայի մեկնաբանության համատեքստում։ Այսինքն, պետության գլխին կոնկրետ դեպքում Հանրապետության նախագահին անձեռնմխելիությունը շնորված է եղել որպես պաշտպանիչ զենք, որպես պաշտպանիչ գործիք, որպիսի ի թիվս իր բազում այլ պարտականությունների նաև սահմանադրական կարգի պահպանությունը իր սահմանադրական լիազորությունների շրջանակում իրականացնի։ Հիմա մարդուն մեղադրում են սահմանադրական կարգի տապալման մեջ, և փաստորեն անձեռնմխելիության վերաբերյալ դրույթը իր նպատակին տրամագծորեն հակառակ վերցնում կիրառվում է պաշտպանելու համար այն մեղադրանքից, որը սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ է։ Սրանք անձեռնմխելիության մասով էին, սահմանադրական կարգի տապալման մեղադրանքի դեմ, բայց այն ձևակերպումը, որով որ վերաքննիչ դատարանը անձեռնմխելիությունը ճանաչել էր մեղադրյալ Քոչարյանի նկատմամբ, դա ուղղակիորեն միջամտությունը նաև իմ վստահորդների, հարազատների կյանքի իրավունքի ընդհացակարգային պաշտպանությանը։ Այսինքն, այդ ձևակերպումները բացարձակ էին, այլ խոսքով նշանակում է, որ այդ անձեռնմխելիությունը կարող է տարածվել նաև այն դեպքերի վրա, երբ որ կյանքի իրավունքի խախտումների վերաբերյալ քննությունը եկավ հասավ կոնկրետ որևէ պաշտոնյայի։ Եվ ես չեմ կարծում, որ սա պատահականորեն կամ սա անհաշվենակատորեն այդտեղ-տեղ գտած ձևակերպում է։ Ես ուզում եմ հիշեցնել հեռուստադիտողներին նաև, որ այսօր, երբ թմբկահարվում է տարբեր, իհարկե, այնպես առանձնապես չի թմբկահարվում, աղմուկ է արվում տարբեր հարթակներում այս կամ այն մեղադրյալի իրավունքների խախտման վերաբերյալ, այդ հարթակների քաղաքական և իրավական պատասխանատուները 10 տարի շարունակ մատնանշել են
հրամանատարական շղթայի բացահայտման մարտի 1-ի գործի օբյեկտիվ քննության եւ մարտի 1-ի գործի ամբողջական բացահայտման անհրաժեշտության մասին։ Այսինքն վերակնիչ դատարանի որոշումը այդպիսի բացահայտման լրջագույն խոչընդոտներից մեկն է հանդիսացել։ Ես արդեն լրացում նախապատրաստել եմ եվրոպական դատարան ուղարկելու եւ այդ լրացման հիմնական կետն այն է, որ 9 զոհերի իրավահաջորդների մասնակցային իրավունքը կոպիտ կերպով խախտվել է հենց Վճռաբեկ դատարանի այդ որոշման, որով Վճռաբեկ դատարանը տեխնիկական նորմի կիրառման վերցրել եւ առանց քննությանը թողնել այդ որոշումը։ Հստերության այդ Վճռաբեկ դատարանը ինչպես է, իր որոշումը հիմնվում է նրանով, որ ասենք այդ մարտի 1-ի զոհերի իրավահաջորդները իրավունք չունեն, հա։ Այո, ես նշել եմ, որ դուժողները իրավունք չունեն Վճռաբեկ բողոքներ կայացնելու այս տեսակի գործերով։ Այսինքն կարող ենք ասել, որ միեդի որոշումը որևէ կերպ չի ազդել, ասենք թե այստեղ որևէ նշանակություն չունի, սա պարզապես տեխնիկական որոշում է կայացված, բովանդակային իրավական որևէ բան չկա մեջ, այսինքն չի որակավորվում այն, թե արդյոք տապալվել է սահմանադրական կարգը, թե չի տապալվել, թե հարցը դա չէ, այլ հարցը այն է, որ ըստ էության իրավահաջորդները իրավունք չունեն այդ հարցը վճռելու, արդյոք։ Այո, Վճռաբեկ դատարանը ասել է, որ իրավահաջորդները իրավունք չունեն այդպիսի բողոք ներկայացնել, իդեպ ես ձեզ ասեմ, որ սա կտրականապես հակառակ է Հայաստանի մինչ այսօր դատական պրակտիկային։ Դուժողները ներկայացրել են բողոքներ կալանքի որոշումների վերաբերյալ եւ դատարանները քննել են այդ բողոքները։ Այս դատարանը այսպիսի մոտեցումը դրսևորել է կոնկրետ այս գործով, իմ կարծիքով հաշվի իմ պատկերացմամբ այն պատճառով, որովհետև այս գործը տարբերվում է մնացած բոլոր գործերից, թե իր կարևորությամբ եւ թե այստեղ կարևոր նշանակություն ունի նաեւ որոշումը կայացած դատավորների մարտի 1-ի համատեքստին առհասարակ առնչությունը։ Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ Գասպարին ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործերը այս գործի հետ առնչակից են այնքանով, որքանով որ կոնկրետ օրինակ Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործով Վճռաբեկ դատարանի դատական կազմից 5 դատավորներից 2-ը ուղղակիորեն մասնակից են եղել Սաղաթելյանի դեմ դատավճիռներ կայացնելուն, բայց առհասարակ 5 դատավորներից 5-ն էլ ուղղակիորեն մասնակից են մարտի 1-ի գործերով, թե դատավճիռներ կայացնելուն եւ այդ դատավորներից մեկը ուղղակիորեն առհասարակ դատախազ է եղել բազմաթիվ այլ գործերով, այսինքն կոնկրետ ներգրավված է եղել։ Հիմա մենք այստեղ սահուն եկանք հասանք նրա, որ արդյոք Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգը առհասարակի վիճակի է մարսել մարտի 1-ի գործը։ Եվ գալիս է կրկին այդ կախարդական բարակապակցությունը անցումային արդարադատությունը։ Մասնակից եղել այդ մարտի 1-ի վճռի։ Այո, նրանք կողմ են այս, իրենք ոչ միայն անկողմնակալ չեն այսպես, նրանք կողմ են այս ողջ գործի մեջ։ Երբեք իրենք իրենց կայացրած որոշման դեմ չեն գնալու, հա, այդպես է, թե հիմա իրենք իրենց պաշտոնական դիրքը օգտագործելու են հնարավորինս իրենք իրենց պաշտպանելու համար, այստեղ անկողմնակալ եւ օբյեկտիվ արդարադատության մասին մոռանալու։ Հիմա հակակարգը Վճռաբեկը շուտով որոշում կկայացնի դատախազության նույնաբովանդակ, այսպեսի մի բողոքի վերաբերյալ չէ կարծում, այլ հնարավոր է, որ նույնպեսի, ասենք, որոշում կայացվի եւ ներժիվի դատախազության բողոքը խափանման միջոցը կալանք ընտրելու վերաբերյալ Ռոբերտ Փոչարյանը։ Դատական այնպիսի կազմ, որի անդամ դատավորները ուղղակիորեն մասնակից են մարտի 1-ի համատեքստի բոլոր այն գործերին, որոնցից 2-ով, օրինակ, Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ Գասպարին ընդդեմ Հայաստանի Հանրապետության միջազգային տրիբունալը միաձայն գտավ, որ փաստական հանգամանքները իհարկե չնշեց միտումնավոր, բայց իմ կարծիքով ակնհայտորեն միտումնավոր սխալ են գնահատված եղել։ Ես չէի ակնկալի արդարադատություն այդպիսի դատարանից։ Սա ծանր բեռը նաև հենց անձամբ այդ դատավորների համար։ Մարդիկ չպիտի դրվեն այն վիճակում, որպիսի իրենք իրենց նախկինում արտահայտած համոզմունքին հակառակ համոզմունք արտահայտելու խնդրի առջև կանգնեն։ Եթե դրանք են, այդ մարդիկ են Վճռաբեկ դատարանի անդամները, ինչպես պետք է լինի ընդհանրապես։
Եվ պաստորեն մինչև այսօրս պաստորեն մինչև այսօր գործադիր իշխանությունն էր բարձրաձայնում անցումային արդարադատություն իրականացնելու անհրաժեշտության մասին։ Հասարակության որոշ շրջանակներ էին այդ մասին բարձրաձայնում, հասարակական կազմակերպություններ էին բարձրաձայնում։ Այս որոշման վճռաբեկ դատարանն ուղիղ ասեց, արդեն գործադատական իշխանությունն ինքը ուղիղ ասում, որ անցումային արդարադատությունը Հայաստանն անհրաժեշտություն է։ Առնվազն որոշ գործերի կամ առնվազն որոշ խումբ խնդիրների կապակցությամբ, որովհետև կոնվենցիոնալ ավանդական արդարադատության համակարգը, որ գոյություն ունի, ի վիճակի չէ դրանց լիարժեք լուծումներ տալ։ Առհասարակ ի վիճակի չէ, ինչպես երևում է այս գործից։ Հիմա ես չեմ կարող կանխատեսել ինչ կլինի վճռաբեկ դատարանի որոշում, բայց ինչպեսին էլ որ լինի այդպիսի որոշումը, արդեն իսկ խնդրահարույցը, որ գործի վերաբերյալ որոշում կայացնելու են մարդիկ, որոնք ներգրավված են եղել մարտի 1-ի գործերով եւ իրենք կայուն համոզմունք ունեն ձևավորված փաստակազմի վերաբերյալ, այսինքն մարդիկ դատապարտել են այն ժամանակ քաղաքական բանտարկյալների զանգվածային անկարգություններին մասնակից լինելու, իշխանության ներկայացուցիչների, ոստիկանության ներկայացուցիչների օրինական պահանջները չկատարելու եւ այլն։ Եվ հիմա քննվում է մի գործ, որով հիմնավոր կասկածը վերաբերում է սահմանադրական կարգի տապալմանը, որը վերաբերում է նույն դեպքերին, նույն իրադարձություններին, եւ ես մարդիկ պիտի կարողանան իրենց որոշման մեջ գնահատական տալ, արդյոք կա հիմնավոր կասկած սահմանադրական կարգի տապալման, թե չէ, դուք ինքներդ դատեք, ինչպես է դա հնարավոր մի մարդու համար, որ նախկինում արդեն սա շատ կարևոր գործ է ընդհանրապես։ Այո, սա հանգուցային գործ է, սա հենց հանգույցն է արդարադատության համակարգի լուծման։ Սահմանադրական կարգը պաշտպանում, որքան է պաշտպանված մեր սահմանադրական կարգը, այո, ճիշտ է, թե ոչ։ Այսինքն այսպիսի օրինակ վերակնիչ քրեական դատարանի որոշմամբ եւ վերակնիչ քրեական դատարանը կարող է հանգիստ ասել, որ գիտեք ինչ, սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ մեղադրանքից անձեռնմխելիության պաշտպանություն կա, սրանց ակնհայտորեն երևում է, որ արդարադատության համակարգը ինքը սահմանադրական կարգ ասված է առանձնապես կոնկրետ այդ դատարանի մասով, կոնկրետ ամբողջությամբ չի էլ պատկերացնում։ Ավելին ասեմ, նույնիսկ մարդու այնպիսի հիմնարար իրավունքի, ինչպիսի կյանքի իրավունքն է, դրա կապակցությամբ կարող է կարող է դատավորի մտքով անցնել, որ որևէ մեկը կարող է անձեռնմխելիություն ունենալ դրան միջամտել, եթե որևէ կերպ այս կամ այն անձը մասնակից է եղել այդ գործողություններին կամ մեղսակից է եղել։ Սա ուղղակիորեն խոսում է մասին, որ այնպիսի դատավորը, որը այդ որոշումը կայացրել է, առավել ևս այնպիսի դատավոր, որ պրոֆեսիոնալ դատավորի հեղինակություն ունի արդարադատության համակարգում, չէր կարող չհասկանալ այս մասին։ Նա հասկացել է, այստեղ խնդիրը բոլորովին այլտեղ է, այստեղ իրավական գիտելիքների պակասի խնդիր չի եւ ոչ էլ իրավունքի այս կամ այն նորմի սխալ մեկնաբանման կամ թերի մեկնաբանման խնդիրը։ Այստեղ խնդիրը իսկապես մարդկանց իրենք իրենց պաշտպանելու կամ նախկինում արտահայտած համոզմունքներին հավատարիմ մնալու մեջ է, ինչ նշանակում արդարադատության համակարգը չի կարող այսպես մարսել այս գործը։ Իսկ օրինակ շատ դատավորներ չեն կարող, ասենք, պարզապես իրենց արարքով ցույց տալ, որ նախկինում կաշկանդված են եղել, ասենք, գործադիրի ասենք ճնշման տակ, եւ հիմա իրենք վերջապես ազատագրված են եւ կարող են ուրեմն քվեարկել կամ իրենց խղճի ուրեմն համաձայն։ Այդ հնարավոր չի, ես կարծում եմ, որ լավագույն լուծումը դա կլիներ, բայց մենք մինչև այսօր ականատես ենք լինում հակառակին։ Ես կարծում եմ, որ իսկապես դատական համակարգի առողջացման առաջիկ հայլը պիտի Երևան հենց դատական իշխանության կողմից։ Ես սա շատ կարևոր բան է։ Եթե դատական իշխանությունը որևէ քայլ չի կատարում ընդառաջ այսօրվա արդեն հրամայականին, արդարադատության առողջացման հրամայականին, միևնույնն է, պետությունը չի նստելու սպասի, երկար չի կարող նստել սպասել, ոչ էլ հանրությունը կարող երկար նստել սպասել, թե դատավորները երբեմն ի վերջո սթափվելու և սկսելու քայլը, խոսքս ոչ բոլոր դատավորներին վերաբերում։ Եվ ի վերջո գործադիրը կլինի, թե օրենսդիրը կլինի, նրանք քայլեր են ձեռնարկելու, նրանք միջամտություններ են դրսևորելու,
վտանգավորներն ա որ թե գործադիրի թե օրենսդրի համատությունները չեն կարող լինել այնքան համաչափ ինչքան որ դատական իշխանությունը ինքը կարող է իր մեջ ռեսուրս գտնելով առողջացման ճանապարհով այո եւ իհարկե դրանով նաեւ եւ դատական իշխանության եւ արդարադատության հեղինակությունը իական օրենքը բարձրանա ի վերջո դատական իշխանության համակարգում կան դատավորներ որոնք ազնվորեն տարիներ շարունակ ծառայել են այնքանով ինչքան հնարավոր է այդ համակարգի պայմաններում եւ նրանց հեղինակությունը նրանց կարիերան չպիտի տուժի նրանից, որ ոմանք ընտրել են ավելի արագ կարիերա ձևավորելու ճանապարհը, այլոց անազատության մեջ պահելու միջոցով։ Նրանք իրենք պիտի սկսեն այս քննարկումը իրենց մեջ։ Իրենք պետք է ցույց տան, որ իրենք կարող են լինել, իրենք նույնպես կարող են այս ժողովրդավարացման գործին մասնակից լինել ակտիվորեն։ Իհարկե, եւ այստեղ նաեւ ուրիշ երկրներում եղել է նման փորձ կա, չէ՞, այդպիսի դեպքեր եղել են, որ դատավորը որ նախկինում ավել։ Մենք առաջինը չենք։ Այո։ Բարոյ գիտեմ, հիմա այսպեսի մի բան, որը մեկին կալանավորելու կամ չկալանավորելու որոշումը իրական տեսանկյունից կարող է հիմնվել գլխավորապես այն հանգամանքի վրա, թե արդյոք տվյալ անձը կարող է ներազդել նախաքննության վրա գտնվելով ազատության մեջ։ Մեկ, եւ կարծում եք, որ այդ որոշման հիմքը հենց այս հանգամանքը պետք է լինի, թե կա բովանդակային այլ գործոն։ Այն է, ասենք, տվյալ անձի կատարած հանցանքի ծանրության աստիճանը, այսինքն ուզում եմ հասկանալ այս պահը այսպես։ Մեղսագրվող, ոչ թե կատարած, այլ մեղսագրվող հարարքի հանցանքի ծանրության աստիճանը եւ սպառնացող պատժաչափը լրացուցիչ գործոն է, էական չի լինի։ Կոնկրետ, եթե խոսքը վերաբերվում է կոնկրետ այս գործին, մեր պնդումն այն է, որ Մեղադրյալ Քոչարյանի ազատության մեջ մնալով շատ բարձր ռիսկը նրա նախաքննության ընթացքում գործին խոչընդոտելու տարբեր միջոցներով ես հիմա չեմ կարող հրապարակել նախաքննության ոչ տվյալը, բայց այդ ռիսկը բավականին բարձր է եւ դրա կապակցությամբ մենք նաեւ մեր Վճռաբեկ Բողոքում մեջ էինք բերել միջազգային իրավունքից համապատասխան գործերից մասնավորապես եվրոպական դատարանի մոտեցումները, որոնք հար եւ նման կոնտեքստներին վերաբերելի մոտեցումներ էին։ Եվ սա ոչ մի որևէ կերպ տեղավորելի չի այն քարոշչության շրջանակներում, թե իբր Մեղադրյալ Քոչարյանի իրավունքները դրանով սահմանափակվում են, խախտվում են եւ այլն։ Ի վերջո բոլոր նրանք, ովքեր որ պնդում են, որ Մեղադրյալ Քոչարյանը չի կարող ի վիճակի չէ ներազդել գործի մասնակից մյուս անձանց վրա, նրանք ուղղակի մոռանում են, թե իրենց կողմից պաշտպանվող անձը ինչ կարգավիճակ է ունեցել եւ ինչ կարգավիճակ ունի մինչեւ այս հիմա պաշտոնաթող նախագահը ի վերջո 10 տարի պետության գլուխը եղել եւ նման իսկ խոսքը վերաբերում է սահմանադրական կարգի տապալմանը, որում ներգրավված են եղել նաեւ բարձրաստիճան զինվորականներ, ոստիկանության եւ ԱԱՑ աշխատակիցներ եւ այստեղ ուղղակի այո, եւ հիմա ասենք դատախազությունը ՀԿՑ-ն մյուս իրապահ մամիները մեծ ծանրաբեռնվածությամբ են աշխատում եւ բազմաթիվ քրեական գործեր կան եւ ի՞նչն է այս մեծ ծավալի պատճառը, դուք իբրև իրավաբան ուզում եմ մեկնաբան եք, էլի կարծիքը որ սա կարող է ցուցիչ լինել այն բանի, որ նոր իշխանությունը սկսել են քրեական գործեր հարուցել նախկինների նկատմամբ եւ այսպիսով վրեժ խնդիր լինել։ Մյուս կարծիքը կարող է լինել այն, որ նախկինում քաղաքացիների արդար դատականության իրավունքը ոտնահարվել է, մերժվել է, այդ դրանով է պայմանավորված դատական այս գործերի, քրեական գործերի այս ծավալը, մեծ հսկա ծավալը։ Դե որտեղ իրենք են հենց ասում, ՀԿՑ-ն քննչական կոմիտեն, որ մենք գիշեր ցերեկ աշխատում ենք մարդ։ Իմ տեղեկություններով իրոք դա այդպես է եւ դա փաստորեն 20 տարվա չարացի հետևանքն է։ Այսինքն 20 տարվա չարացի եւ անպատժելիության մտնոլորտի հետևանքն է, ինչ որ շատ կարճ ժամանակահատվածում իրավիճակի փոփոխությունը բերեց նրանց, որ իրավապահները այլևս ազատ են իրենց հետաքրքրության ոլորտներում իրենց գործունեությունը օրենքով սահմանված իրականացնելու եւ բնականաբար այսպես էլ պետք է լիներ։ Իրականում պետք է ֆիքսվել փաստերի վրա, թե ինչ է նրանց բացահայտածը, ինչ են նրանք գտնում, այսինքն ինչի շուրջ է գործը քննվում։ Եվ եթե իրոք այնտեղ նյութ կա, այդ նշանակում է նախկինում չարացի հետևանքն է, որ այսօր հավաքվել է այս ամենը։
Պարոն Գրիգորյան, շատ շնորհակալ ենք, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու այս գործի հետ առնչվող, խնդրեմ, որևէ այդպես սպասվող որևէ իրադարձություն այս մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների գործի հետ կապված, որևէ բան. Զոհերի իրավահաջորդների գործով ես արդեն ասացի, որ նախապատրաստվում արարացումը ներկայացնել Եվրոպական դատարան, և մենք դատարանին հենց տեղի ունեցածի լույսով խնդրելու ենք, որպեսզի հնարավորության սահմաններում արագացնի այս գործի քննությունը, զոհերի իրավահաջորդների ներկայացած դիմումների քննությունը, որովհետև կոնկրետ դատական իշխանության դրսևորած վերաբերմունքը, թե վերաքննիչ դատարանի որոշում, թե վճռաբեկ դատարանի որոշում, ակնհայտորեն ցույց են տալիս, որ խոչընդոտներ են ստեղծվելու նրանց հարազատների կյանքի իրավունքի խախտումների արդյունավետ քննության համար, սա արդեն ակնհայտ է։ Եվ ես հուսով եմ դատարանը հաշվի կառնի մեր խնդրանքը։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։